Պարոն Կիրակոսյան, օրերս ՀՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Վորլիքը հերթական անգամ հույս հայտնեց, որ Ադրբեջանի և Հայաստանի նախագահները կընդունեն Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդի հրավերը հանդիպել Փարիզում։ Ու նա նշեց, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն անհանգստացած է հայ-ադրբեջանական և Ղարաբաղը ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում առկա լարվածությամբ։ Ու հետաքրքիր է, փորձագետները անընդհատ խոսում են այն մասին, որ չի հաջողվում հանդիպումը կազմակերպել։ Ըստ ձեզ որ կողմն է խոչընդոտում և ինչու հենց այս փուլում առաջացավ այդ լարվածությունը։ Ինչպես մենք տեսանք, Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանն արդեն իսկ Բրյուսելում հանդիպում է ունեցել Մինսկի խմբի համանախագահների հետ, նախապատրաստելով նախագահական հանդիպումը։ Սա ցույց է տալիս, որ Հայաստանի կողմից կար պատրաստակամությունը նախագահական այս հանդիպումն իրականացնելու համար։ Եվ մարտահրավերը հիմնականում գալիս է Ադրբեջանից, որը նաև նշանավորվում է Ադրբեջանի կողմից շփման գծում լարվածության, ինչպես նաև ներխուժումների միջոցով։ Ես կարծում եմ, որ Հայաստանի և Ադրբեջանի նախագահները այնուամենայնիվ կհանդիպեն, սակայն դա չի լինի Փարիզում և չի լինի շուտ։ Ամենայն հավանականությամբ նրանք կհանդիպեն սեպտեմբերին Նյու Յորքում ՄԱԿ-ի Գլխավոր ասամբլեայի հանդիպումների ընթացքում։ Սակայն կա մարտահրավեր, որը կարող է գալ Ռուսաստանի կողմից կապված Բորլիկի վերջին հայտարարությունների հետ։ Եվ Ղրիմի իրադարձություններից հետո հետաքրքրական փաստը այն կլինի, թե արդյոք Ռուսաստանը կշարունակի մնալ Մինսկի խմբի համանախագահների շարքում և կշարունակի աշխատել Ֆրանսիայի և ԱՄՆ-ի հետ։ Պարոն Կիրակոսյան, ըստ ձեզ ինչու հիմա առաջացավ լարվածությունը այն էլ նման մասշտաբի Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանին, ու տեսակետներ կան, որ սա ձեռնտու էր միայն Ռուսաստանին։ Այնինչ մենք տեսնում ենք, իրականում մտահոգիչ է, և այնուամենայնիվ դա նոր կամ ամբողջովին նորույթ չէ ադրբեջանական սահմանին։ Եվ Բաքու կատարած իմ այցից հետո ես կարծում եմ, որ ադրբեջանական կողմը չափից դուրս ինքնավստահ է հիմա։ Ադրբեջանա-ռուսական վերջին զինամթերքի գործակներից հետո Ադրբեջանում առաջացավ այն կարծիքը, որ հայ-ռուսական հարաբերություններում որոշակի խնդիրներ կան, և սա ավելի մեծ ինքնավստահություն հաղորդեց Ադրբեջանին։ Պարոն Կիրակոսյան, պրո-ռուսական որոշ ուժեր Հայաստանում հայտարարում են, որ ավելի լավ է Ադրբեջանի զենք վաճառի Ռուսաստանը։ Դա մեզ տալիս է ավելի կանխատեսելիություն նաև զինատեսակների հարցում։ Որքանով է ճիշտ այդպես մտածել։ Ես կարծում եմ, որ նմանատիպ ոչ ադեկվատ և ոչ տեղին հայտարարությունները գալիս են ոչ թե Հայաստանում ռուսամետ ուժերի կողմից, այլ Հայաստանում Պուտինին աջակցող ուժերի կողմից։ Կան երկու պատճառներ, որոնք մտահոգիչ են Հայաստանի համար։ Առաջին հերթին զինամթերքի վաճառքը Ադրբեջանի, լինի դա Ռուսաստանից թե Իսրայելից, մտահոգիչ հանգամանք է Հայաստանի համար, քանի որ այն խախտում է ուժերի հավասարակշռությունը։ Երկրորդ մտահոգիչ հանգամանքն այն է, որ Ադրբեջանի առաջին ռազմական մատակարարը Ռուսաստանն է և ոչ թե մեկ այլ պետություն։ Սա իրականում գործընկերոջ կամ դաշնակցի պահվածք չէ։ Վերջին շրջանում Մինսկի խմբի համանախագահ երկրների երկու դեսպանները Հայաստանում, թե Ջոն Հեֆերնը և թե Անրի Ռենոն, անդրադարձան այդ զենքի գործարքին։ Դրան հաջորդեց նաև Սերժ Սարգսյանի անդրադարձը։ Ցավում ենք, որ մեր ռազմավարական դաշնակիցը զենք է վաճառում Ադրբեջանին։ Սա ինչ մեսիջ է Ռուսաստանի համար։ Առաջին հերթին եկեք անդրադառնանք նախագահ Սարգսյան անդրադարձին զինամթերքի վաճառքին։ Դա իրականում շատ տեղին էր, սակայն ուշացած։ Մի նախագահի համար, ով չի ունենում ՄԱՄԼ-ի ասուլիսներ, ավելի լավ կլիներ հայտարարությունը անել Հայաստանում և ոչ թե Հարավային Ամերիկայում։ Այնուամենայնիվ սա շատ ուժեղ և տեղին ուղերձեր, սակայն ես համոզված չեմ, որ Ռուսաստանը դա հաշվի կառնի։ Իրականում հայ-ռուսական հարաբերություններում խնդիրը ոչ թե հարաբերություններն են, այլ դրանց բնույթը և հարաբերությունների անհավասարակշռությունը, ինչպես նաև հարգանքի բացակայությունը։
այս հիմնական հանգամանքը, որը պայմանավորվում է եւ նախկին եւ ներկա Հայաստանի Ռուսաստանի դեսպանների հայտարարությունները։ Սերժ Սարգսյանի այս հայտարարությունը անվստահության նշան է Ռուսաստանին ըստ ձեզ։ Սա ոչ միայն մատնանշում է Ռուսաստանի նկատմամբ Հայաստանի ինքնավստահության պակասը, այլ նաև բողոքի նոտա էր։ Ես ավելի խորը կարող եմ անդրադառնալ այս հարցին, միայն զինամթերքի վաճառքը չէ, որ պետք է անհանգստացնի Հայաստանին։ Ավելի մեծ խնդիրն այն է, որ Ռուսաստանը ներկայումս վտանգի տակ է դնում Հայաստանի անկախությունն ու ինքնավարությունը։ Եվ Հայաստանը Թուրքմենստանը չէ, Հայաստանը այն երկիրն է, որը ներկայումս հյուրընկալում է Ռուսաստանի միակ ռազմաբազան տարածաշրջանում, ինչպես նաև հանդես է գալիս հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հիմնադիր անդամներից մեկը, և այդ պատճառներով Հայաստանին պետք է ավելի մեծ հարգանքով վերաբերել։ Խոսում ենք այն մասին, որ Ռուսաստանը Հայաստանի անվտանգության երաշխավորն է, և դրա համար էլ ասում են, որ Հայաստանը միանում է եվրասիական պրոյեկտներին, բայց որտեղ են այդ անվտանգության երաշխիքները, և ինչպես է Ռուսաստանը պաշտպանում Հայաստանին, երբ առաջանում է լարվածություն։ Դուք տեսնում եք, որ պահպանվում է ՀԱՊ կանոնադրությունը և նաև Հայաստանի ու Ռուսաստանի միջև ռազմաքաղաքական պայմանագիրը։ Եթե անկեղծ լինենք, հարկ է նշել, որ մենք միշտ էլ կասկածի տակ ենք դրել Ռուսաստանի կողմից Հայաստանի անվտանգության հարցում աջակցությունը։ Ռուսական պաշտոնյաները միշտ էլ անկեղծ են եղել, մատնանշելով, որ ՀԱՊԿ-ի կողմից իրականացված գործողությունները երբևէ չեն ներգրավելու Ղարաբաղի նկատմամբ հնարավոր հարձակման։ Կան երկու խնդիրներ, որոնք երկուսն էլ հակասական են։ Առաջին խնդիրն այն է, որ եթե հաշվի առնենք, որ Ռուսաստանը հանդես է գալիս որպես Հայաստանի ռազմական և անվտանգության երաշխավոր, ապա ինչու է այն զենք մատակարարում Ադրբեջանին։ Եվ երկրորդ հանգամանքն այն է, ինչու է Ռուսաստանը սխալ վերաբերմունք ցուցաբերում և հարգանք չի ցուցաբերում Հայաստանի նկատմամբ։ Ներկայիս, ինչպես նաև երրորդ խնդիրն այն է, որ Ռուսաստանը հնարավոր է որոշակի առումով սադրանք ներկայացնի Հայաստանի անվտանգության հարցում։ Եվ դա կարող է հանգեցնել Ռուսաստանի կողմից ցանկության տեղակայելու ռուս խաղաղապահներ Լեռնային Ղարաբաղում։ Եվ սա անընդունելի կլինի և Հայաստանի համար, և Լեռնային Ղարաբաղի համար։ Նման զարգացման դեպքում Արևմուտքը ինչ կարող է անել։ Մինչ հարցնել, թե ինչ կարող է Արևմուտքն անել այս հարցում, պետք է հարցնել, թե ինչ Հայաստանը կարող է անել։ Որպես մի մարդ, որը տեղափոխվել է Սփյուռքից Հայաստան, ինձ համար հետաքրքրական է, որ հայկական ազգայնականությունը դարձել է շատ թույլ։ Եվ ես ինձ մտահոգում է հատկապես այն հանգամանքը, որ Հայաստանի կառավարությունը շատ փոքր արձագանք է ցուցաբերում Հայաստանի նկատմամբ հարգանքի բացակայության դրսևորումներին։ Եվ վերջին իրադարձությունը, որը ձերբակալություններ Ռուսաստանում, դա վիրավորանք էր ոչ միայն Հայաստանի նկատմամբ, այլ նաև Լեռնային Ղարաբաղի։ Ստատուս քվոյի փոփոխությունը Ռուսաստանը ցանկանում է ձեր նշած խաղաղապահների տեղակայման նպատակով միայն։ Մտահոգիչ է հատկապես այն հանգամանքը, որ Ուկրաինայում Ղրիմում տեղի ունեցած իրադարձություններից հետո հնարավոր է, որ Ռուսաստանը ավելի մեծ ռիսկերի դիմի մեր տարածաշրջանի հարցում։ Եվ այս իրադարձությունների ֆոնի վրա հնարավոր է, որ Պուտինը ավելի մեծ քայլեր ձեռնարկի Լեռնային Ղարաբաղի հարցում։ Եվ ի տարբերություն Աբխազիայի կամ Օսեթիայի, որտեղ Ռուսաստանը ամրապնդում էր իր ազդեցությունը ռուսական անձնագրերի և խաղապահների միջոցով, Լեռնային Ղարաբաղում նա չունի դրանցից և ոչ մեկը։ Եվ սա նաև մարտահրավեր է Եվրոպական Միության համար, և եթե հաշվի առնենք հատկապես այն հանգամանքը, որ տարաձայնություններ կան հենց Եվրոպական Միության անդամ երկրների շրջանում։ Եվ վերջապես, դա նաև ապացուցում է Հայաստանի պատմությունից եկող մեկ փաստ։ Եվ այդ դասն այն է, որ երբել, որ Հայաստանը չափից դուրս վստահել է խոստումներին, լինի դա Արևմուտքից, թե Ռուսաստանից, միշտ ունեցել է մեծ կորուստներ։
Եվ միաժամանակ հարկ է նշել, որ Լեռնային Ղարաբաղում տարած հաղթանակը ոչ թե Ռուսաստանի շնորհիվ էր, այլ ի հեճուկս նրա։ Եվ մենք ներկայումս ավելի մեծ ինքնաբավության կարիք ունենք, որպեսզի կարողանանք ինքներս ապահովենք մեր ներքին անվտանգությունը։ Միայն սրանից հետո մենք կկարողանանք ավելի ադեկվատ արձագանքել արտաքին ճնշումներին, լինի դա Թուրքիայից թե Ռուսաստանից։ Քանի որ խոսեցիք արևմուտքի միակամության անհրաժեշտության մասին, Ուկրաինայի օթային տարածքում մալազիական ինքնաթիռի կործանումից հետո կարծես մի շրջադարձային իրավիճակ է ստեղծվել, երբ արևմտյան առաջնորդների հռետորաբանությունը կարծես փոխվել է, ավելի կտրուկ է դարձել, բայց էլի չկան կտրուկ քայլեր, այսինքն խոսվում է պատժամիջոցների երրորդ փաթեթի մասին, բայց երեկ Քեթրին Էշտոնը հայտարարեց, որ դեռևս գործի չի դրվի այդ փաթեթը։ Ինչի է պատրաստ այսօր արևմուտքը սրանից հետո։ Ես կարծում եմ, որ ներկայիս արևմտյան քաղաքականությունը եւ քաղաքական կուրսը բավականին խելացի է մտածված։ Հարկ է նշել, որ քաղաքացիական ինքնաթիռի կործանումը կարծես թե Եվրոպական միությունում բերեց կարծիքների համաձայնեցման։ Եվ սա նաև ուղղված է նրան, որ չմեկուսացնեն նախագահ Պուտինին, թողնելով նրան առանց այլընտրանքների։ Եվ երկրորդ պատճառն այն է, որ եթե Եվրոպական միությունը կամ արևմուտքը օգտագործի իր ունեցած բոլոր ուժերը, ապա հետագայի համար որևէ ճնշման միջոց չի մնա։ Եվ անկեղծ լինելու համար հարկ է նշել, որ Ռուսաստանը կարևոր երկիր է ոչ միայն Հայաստանի համար, այլ նաև ողջ աշխարհի։ Հաջորդ ամփոփումը կամ գործիքը կարևոր է հատկապես Հայաստանի համար։ Դա այն է, որ Ռուսաստանի նախագահ Պուտինը քալերը ձեռնարկում եւ այդ քալերը պայմանավորված են նրանով, թե ինչն է կարևոր հատկապես Ռուսաստանի ժողովրդի համար։ Եվ ես համաձայն չեմ, որ Ռուսաստանը երբևէ քալեր կձեռնարկի, որոնք կլինեն Հայաստանի համար շահավետ։ Նախագահ Պուտինը իրականում պատասխանատու է Ռուսաստանի եւ Ռուսաստանի ժողովրդի համար, եւ դա ամենևին չի նշանակում, որ նրա քայլերը շահավետ կլինեն նաեւ Հայաստանի համար։ Եվ շատ միամիտ կլինենք, եթե կարծենք, որ Պուտինի քայլերը պետք է որ հանրակուտ լինեն նաեւ Հայաստանի համար։ Եվ Հայաստանի կառավարությունը պետք է սովորի պաշտպանել իրեն, ինչպես նաեւ ոչ ասել Ռուսաստանի որոշ առաջարկներին։ Ինչպես կարող է Հայաստանը խուսափել այս մեկուսացող Ռուսաստանի ճնշումներից։ Կան երկու օրինակներ, որոնք փաստում են, որ երբ Հայաստանը հանդես է գալիս ուժեղ դիրքերից, Ռուսաստանը նրան ավելի մեծ հարգանք է ցուցաբերում։ Առաջին օրինակն այն է, երբ Հայաստանը ոչ ասաց Հարավային Օսեթիա, ինչպես նաև Աբխազիայի ճանաչմանը։ Երկրորդ օրինակը Հայաստանի խաղաղապահ ուժերի, ինչպես նաև համագործակցության խորացումն է ՆԱՏՕ-ի շրջանակներում։ Սրանք շատ կարևոր ձեռբերումներ են Հայաստանի համար, որոնք երբևէ կասկածի տակ չդրվեցին Ռուսաստանի կողմից։ Սակայն մենք իրականում կարիք ունենք ավելի շատ օրինակների։ Պարոն Կիրակոսյան, այս փուլում ինչ է ակնկալում տարածաշրջանում Ռուսաստանից, ինչպես է գործելու Ուկրաինայում, ձեզ նահանջելու է, թե փորձելու է որոշակի հաջողություն ունենալ Հարավային Կովկասում։ Օրինակ, ռուսաստանցի փորձագետներից մեկը երեկ նշեց, որ Ուկրաինայում անհաջողությունը Ռուսաստանը փորձելու է փոխհատուցել, առաջ մղելով Եվրասիական ինտեգրացիոն պրոյեկտներ ու հաջողության հասնելով այստեղ եւ հետսովետական տարածքում։ Այն, ինչ մենք տեսնում ենք, դա որոշակի միտում է, որը շատ վտանգավոր է։ Միայն օրեր առաջ Մոսկվան նոր առևտրային ամբարգո դրեց Մոլդովայի վրա։ Մենք պետք է ակնկալենք, որ Ռուսաստանը ավելի մեծ ուժեր կկենտրոնացնի տարածաշրջանի այլ երկրների վրա։ Եվ դժբախտաբար Ռուսաստանը ներկայումս Հայաստանին դիտարկում է այլ դիրքերից, եւ ճնշումները, ինչպես նաեւ ուժի տեղակայումը Հայաստանի վրա ավելի ու ավելի է մեծանում։ Եվ այնինչ մենք տեսնում ենք, Եվրասիական միության, ինչպես նաև Մաքսային միության գաղափարները սկսել են տապալվել։ Առանց Ուկրաինայի մասնակցության այն ավելի քիչ գրավիչ է։
Եվ Ղազախստանի, ինչպես նաև Բելարուսի կողմից ցուցաբերվող չսպասված դիմադիր հայացքները բերում են այն կարծիքին, որ Հայաստանը դժվար թե միանա. Երկու պատճառներ կան, որոնք ինձ հանգեցնում են այն մտքին, որ Հայաստանը դժվար թե երբևէ միանա Եվրասիական միությանը. Գաղափարը միանալու Եվրասիական միությանը գալիս էր նախագահ Սարգսյանից, ինչպես նաև նախագահ Պուտինից. Ղազախստանի և ինչպես նաև Բելարուսի կողմից այս գաղափարը դիմադրության առաջ կանգնացված, ինչու պետք է հատկապես Հայաստանը միանա Եվրասիական միությանը։ Եվ երկրորդ պատճառն այն է, որ ներկայումս Ռուսաստանը ավելի քիչ պատրաստակամություն է հայտնում քաղաքական կապիտալ ներդնել Հայաստանին Եվրասիական միության մեջ ընդգրկելու համար։ Եվ ընդհանրապես կարող ենք ասել, որ Եվրասիական միության գաղափարը ինքնին նոր չէ, դա ոչ առաջին և ոչ վերջին անգամ է, որ Ռուսաստանը նմանատիպ պլաններ է նախագծում։ Եվ ես կարծում եմ, որ դա չի աշխատի և ևս մեկ անգամ կտապալվի։ Եթե համատելու լինենք Եվրամիության հետ, որտեղ անդամակցությունը հիմնված է գրավչության վրա, ապա այստեղ անդամությունը հիմնված է ճնշման վրա։ Եվ Հայաստանի համար, եթե նայելու լինենք տնտեսական տեսանկյունից, դա հետընթաց քայլ է և բավականին ոչահավետ կլինի։ Վերադառնալով ձեր փոխանցած տեղեկությանը, որ նախագահները միգուցե հանդիպեն Նյու Յորքում, մտավախություն ունեք, որ Ռուսաստանը փորձի էլի ճնշումների միջոցով տապալել այդ հանդիպումը, ճնշումներ գործադրելով Հայաստանի նկատմամբ? Դա ավելի շատ հարց է, որը պետք է ուղղվի Ռուսաստանին։ Եվ պետք է նշել, որ երեք համանախագահող երկրների շարքում Ռուսաստանի, ԱՄՆ-ի, ինչպես նաև Ֆրանսիայի, միայն Ռուսաստանն է, որի քայլերը չեն կարող կանխատեսել։ Միայն Ռուսաստանն է, որ զինամթերք է վաճառում Ադրբեջանին, և միայն Ռուսաստանն է, որ կարող է փոխել իր քաղաքականությունը և հանդես գալ Հայաստանի դեմ։ Իսկ կողմերը ձեզ այսօր պատրաստ են կառուցողական քննարկման, այսինքն հենց սկզբունքների շուրջ։ Իրականում ոչ, չնայած Մինսկի խումբը կարծես թե փորձում է միջնորդել այդ գործընթացին, սակայն կողմերը իրարից դեռևս շատ հեռու են մնում և բացի այդ բացակայում է քաղաքական կամքը։ Եվ Բաքու կատարած իմ վերջին այցից հետո ես կարծում եմ, որ հիմնական խնդիրը Ադրբեջանի դիվանագիտական ռազմավարությունն է։ Այլ կերպ ասած, Ադրբեջանի դիվանագիտական ռազմավարությունը ոչ դիվանագիտական է և ոչ էլ ռազմավարությունը։ Դա ավելի շատ մաքսիմալիստական մոտեցում է, նրանք ուզում են ամեն ինչ և նույնիսկ ավելին։ Եվ այս խաղաղության գործընթացում Հայաստանը չունի խաղաղության գործընկեր։ Օրեր առաջ Վրաստանի հայկական եկեղեցում եղավ մի միջադեպ, կենցաղային բնույթի միջադեպ, որին վիրահայոց թեմը արձագանքեց, տալով նաև քաղաքական երանգներ, ու նաև խոսում են Վրաստանի Հայաստանի միջև հնարավոր այցագրային ռեժիմի մասին։ Հետաքրքիր է, հնարավոր է նման վիճաբանությունները օգտագործվեն Ջավախքում լարվածության նոր օջախ ստեղծելու նպատակով։ Եկեք հույս ունենանք, որ սա մեկ և միակ դեպքը կլինի։ Բարեբախտաբար և Երևանում և Թբիլիսիում դեռևս գիտակցում են երկողմ ուժեղ հարաբերությունների պահպանման կարևորությունը։ Իրականում վտանգը գալիս է երրորդ երկրից, որը կարծես թե ցանկանում է լարվածություն առաջացնել Հայաստանի և Վրաստանի միջև։ Եվ պատճառը, որ սա տեղի ունեցավ հենց հիմա, այն է, որ երրորդ երկրի կողմից, Վրաստանի կողմից ասոցացման համաձայնագրի կնքումը կարծես թե դիտվեց որպես տարածաշրջանում անկայունության ևս մեկ խթան։ Եվ Հայաստանը և Վրաստանը պետք է շատ շրջահայաց լինեն, որպեսզի կարողանան շրջանցեն երրորդ երկրի կողմից իրականացվող ցանկացած սադրանք։ Ձեր գնահատմամբ դա այսօր հաջողվում է, ինչպես այդ ամրությունը պահպանել հայ-վրացական հարաբերությունների։ Այո, իրականում հաջողությունը առկա է, դա մատնանշվում է երկու հանդիպումներով, որը տեղի ունեցավ Հայաստանի և Վրաստանի պաշտպանության նախարարների միջև, ինչպես նաև Հայաստանի նախագահի այցը դեպի Վրաստան։ Դա ասելով, հարկ է նաև նշել, որ Հայաստանը մեկ շատ մեծ սխալ գործեց արդեն։ Վրաստանում Հայաստանի վերջին դեսպանի նշանակումը իրականում սխալ էր։
Da, Վրաստանի կողմից կարող է որպես վիրավորանք դիտվել, երբ նշանակված այդքան թույլ և ոչ պրոֆեսիոնալ դեսպան։